Հասանելի, քեզ հասանելի, դու հասանելի։ Շանթ հեռուստաընկերությունը և Vitamin Production-ը ներկայացնում են։ Ես Լիլի Մորտոս, երկար զննելով և մոնիտորինգի անցկացնելով Երևան քաղաքի անցած ճանապարհը, հստակ որոշում եմ կայացրել, որ դնում եմ իմ թեկնածությունը և դառնում եմ Երևանի քաղաքագետ։ Գնա ինքդ էլ գտիր, գտիր ու հասկացիր, թե ինչ լաբիրինթ է կյանքը, թե գտնես, անշուշտ ինձ էլ կասես։ Այս երեկոյի 11 վայրկյան առաջ։ Բարձր, ձեզ չէիք ասի ձեր զուգարանը որդ է, հա՞։ Անքես, ասա որ այսօր լավ էր, պարապեն օրը եկ է, հելը բասում ես մարդը դիեպա գալու։ Տխ։ Վայ մամա ջան, մարդը սա։ Մարդը սա։ Մարդը սա, շուտ է եկել, կասես մեր գյուղի բարեկամ ես, ան։ Բարի օր Տիգրան ջան, անունս Մացակա։ Հայանքս, բա որ ասում էի, քոշորիր, որ փոքրանում է, ուղարկում եմ գյուղոս, ստիշ չէի ասում եմ ասում եմ։ Ասքեզ լավ ես ասում ես գլխարկը, եսի որ ես դնում եմ ոտո չմո ուլնեմ։ Չէ, դու մի աղի չմո, թող ես ըլնեմ չմո, պես աչա։ Women's Club, յուրաքանչյուր շաբաթ ժամը 21-ին, Շանթի և Շանթ պրեմիումի եթերում։